Հայաստանի հյուսիսային սահմանը, Վրաստանի հետ ճանապարհը ինքը ամբողջովին մերկացնում, հանձնում է թշնամու ձեռքին։ Հիմա Հայաստանում ինչ որ տեղի ունենում, սա ամբողջական կրկնությունն է 2020-23 թվականներին Արցախում տեղի ունեցած պրոցեսների։ Այն ժամանակ կոնե կուլիսներում էին խոսում, այսօր արդեն շատ բացահայտ խոսում են, թե ինչպես Գերասիմովը կապեր հաստատել եւ Հայդար Հոնիկ Կասպարյանի հետ եւ ներկայացրել, որ այնտեղից պատրաստվում են զորք մտցնել մեր հատվածը։ Նիկոլ Փաշինյան, դու քո աշխատակիցները, դուք սդախոս, դուք հայադաց, դուք հայ ժողովրդի համար թշնամիներ եք։ Այսօր ես բացահայտեցի, որ դուք հրաժարվել եք պարսիկների կողմից, իրանցիների կողմից առաջարկված շատ իդեալական մի գործարկից, որի արդյունքում դուք կարող էիք ապահովել Հայաստանի ամբողջ անվտանգային համակարգը, այսինքն ունենալ այստեղ աշխարհի ժամանակակից ցինտեխնիկայի արդարադրություն, որը հենց նաև կնպաստեր Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, բայց դա դուք չեք արել։ Քաղաքացին լավ էլ տուգանքի մատերիալ է, Նիկոլ Փաշինյանը եւ իր համադասարանցին ամեն պարեկի վրա դրել էին օրական 20 ակտ կազմելու պարտադիր պլան։